Բարձր ջահկել հայներակեսերի ուղի եթեր ու նոյանտապանի։ նոյան Նոյանտապանի քնարկում հաղորդաշարի շրջանակներում այսօր աղավանում հյուրընկալել եմ ազատամարտիկների եւ զորացրված ծի ցարայողների իրավունքների պաշտպանություն հասարակական կազմակերպության նախագահ պահեստազորի փող գնդապետ Ռազմիկ Ռուշանյանին։ Բարև ձեզ, պարոն Ռուշանյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ նրանտապանի հրավեր ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերը լոհմար։ Նախ ինչպես է կարողացել հասնել մեր տաղավար։ Փողոցները փակ են, ինչ վիճակ է որի՞ն։ Չէ, փողոցները փակ չեն, սովորական փողոցեր են, ելի լիկ ավտոներով։ Ուղղակի մեր բախտենք անով չբերես, որ ամեն խաշ մերոկին ընդգնում են կարելի լուսի տակ։ Անթամենը։ Այդ այն դիմացան այդ ակցիաները որը ճանապարհը։ Չէ, ես ոչ մեկի չեմ հանդիպի։ Համարժե նորմալ է։ Բայց իմ ճանապարհն եលելա այդ բանով Երևան 3 մայիս Մալաչիա Մալաչիայի կոմիտաս կոմիտասով սոցիալական վարչություն Ու նորստեր այտես համաթե Երևանի քեսը փրացել եմ։ Չէ, դես բան չկա, ինձ նորմալ է, մենակ ուղղակի մեր բախտը չբերեց ամեն խաշբերոքում կարմիր լույսի տակ էինք անցնում։ Իսկ այն ընդդիմության շարժման այդ որ ասում էին փողոցները պետք է փակենք, թե քոս կենտրոնի հետ կապված դուք չեք կարող։ Չեմ արդիպը։ Շատ բարի։ Պարոն Ռուսանյան խոսենք անկլավների մասին։ Խոսենք Արձվաշենի մասին, ինչու անկլավների, որովհետև վերջին շրջանում անկլավների թեման կարծես թե դարձել է քննարկման առարկա։ Դուք մասնակցել եք Արձվաշենի պատերազմի ժամանակ եղել են Արձվաշենի հենց հրամանատարը։ Եղել է Արձվաշենը ողեկալի պետը։ Եվ այնտեղ է եղել պատերազմի ժամանակ, տեսե՛ք ինչ է կատարվում։ Մինչև հունիսի 24-ըս այնտեղ եմ եղել, կարամ այս հարցին պատասխանեմ հետևյալ կերպ։ Եթե ես գնացի Արձվաշենի ողեկալի պետը, 92 թվականի ապրիլի 1-ին ուրեմն արձավաշը նպաշտանում էր հատուկ գնդի կрасնո сельսկի վահտես մեդասա 27 մարտից կազմված, որը չափից դուրս շատ քիչ էր այդ հսկայական տարածքը սահմանները պահելու համար, մենակ ասենք որ 4 տեղ պոստերներ դրված, այդ պոստերի փոխելն էլի проблемներ այն առաջանում որտեղ մարդիկ չեն հերեկում բացettel արդեն ներսում էլ ներքես առաջանում էլ կար մեկ էլ միուս դրաမှာ հարկավոր է արձվաշյանի պաշտպաների թվի ավելացում այս հասքում ոնտե է եկե աշմերտենի բարշապատ ջոկատը մեկնազարյան համլետի գլխավորությամբ ոնտե է եկե Երևանի Զորավար դրո Ջոկատի հրամանատար բան Ջոկատը Արտուր Ղազարյան Արտուրի գլխավորությամբ եւ մի անգամ այնտեղ ներսամտե եր։ Երևանի Զորավար դրո Ջոկատը 20 ժամ մնաց ու թողե գնացել է հետո եկել է բանը Ջամբարակի ներկայիս Ջամբարակ տարածաշրջանի կենտրոնական կրաստնացեսկի շրջանի թետոջերի Ջոկատը արտավի գլխավորությամբ էլի եր, մոտ երկշաբաթ մնաց թողեց գնաց բայց այնտեղ հիմնականում մնացել էր բաղարշապատ ջոկատը ո ես դրա հիման վրա ուզում եի մհ հորթակության մասին ասեի որից ծնվեց երկու փաստաթուղթ հուլիսի ցգտներին կոնկրետ չեմ հիշում 3-ները 4-ները արավաճա ժամի 5-ի կողմը արծաշը եկավ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Վազգեն Սարգսյանը Արտաշևյանի գյուղ խորհրդի շենքում, գյուղ խորհրդի նախագահի կաբինետում տեղի ունեցավ խորհրդակցություն, որը որտեղ մասնակցում էին Վազգեն Սարգսյանը, Կрасնոсельսկի գորսկոմի նախագահ Սարգսյան Զարեհը, Արտաշևյանի գյուղսովետի նախագահը մամիկոն խաչոյանը եւ ես։ Անդրադ քննարկել արձավաշենի հարցը ու թե ինչ կարելի անել, ոնց ոնց անենք։ Սարգսյան Զարեհը թե էլի գոկատներ բերենք, բայց ճմորանանք, որ այս ժամանակ Սարսափելի կատաստրոֆիկ վիճակ էր Արցախում ու արդեն բանն՝ Վարդես Սարգսյանը կարծեմ կարծեմ արդեն դիմել էր երբ բանը մահապարտները ճոկացտացելու համար թե դիմել։ В общем, այդ վիճակներ խառը շատ դժան պայմաններային մանավանդ որ Շահումյանից եւ Արցախից եկող զեկուցագրեր, զեկույցումները մեր ռադիոստանցիա Վորսում էր, մենք արդեն իմանու ենք, դա իսկ կատաստրոֆիկ վիճակ է։ Ռեչեանը առաջարկեց Արձ-Վաշենցիներին զինել։ Ես որոշակել դեհի մա չեմ ուզում շատ բաներ խոսալ։ Որոշակի հանգամանքներից ելնելով առաջարկեց մի հատ վածթ որ բերեն, ոչ քան կարելի է շոտ։ Որտեւ արդեն նկարումներ որ թուրքերի մոտ, ադրբելյանացիների մոտ նախապատրաստական աշխատանքներ ու այդ ժամանակել որ Արասահակյանը ազգային ժողովի նախագահի տեղակալը փոխոխոսնակը Եկեք այնտեղ Արցախյան կառավարության անդամների, 1-ին միջիդ նքանե հոգի տեղ ունեցավ ժողովրդի հետ հանդիպում ժողով որտեղ ես զուշացեցի բացի բաց որ ամենաուշը 1 ամսից ադրբեջանը կանցնի գործողությունների արցախյան դեմ նաև այս վկայում բոլոր հետախոսական տվյալները կներեք բանին Եվստեղ կայացավ Վազգեն Սարգսյանի կողմից կոմպրոմիսային որոշում։ Որոշված ուղարկել ջոկատներ, ինչպես նաև բանավոր հրաման տվեց Վազգեն Սարգսյանը որպէսի թիվը արձավարշենցիների կողմից հասցվի մինչեւ 300 մարդու։ Իսկ դրանից հետո իհարկե նաև մަތ վաշտ հետո էստիմացա որ մަތ վաշտ ուղարկում էր արդեն ամսի 24-ին նրանք մտան արձվաշը որոնք որ տվել էին 11 հատ զող։ Բանին յոկատները որ եկան, ուրեմն եկել էր կողնի ձորի յոկատը արույի գլխավորությամբ եկել էր բանի ծաղկավիտի ավելի ճիշտ արտիկից վերև այդ արագացի տարած արճի ջոկատը եւ մեկել բայց իրանք մնացին դրսում ես խնդրեցի որ իրանք մնան սահմանի վրա վահանյողի մեր մեջ կապովելու որտեղ եթե այդքան ուժերը բոլորը մտնեն արծվաշան այդ փոքր տարածության վրա հրետանյով կարային շատ արագ ոչացնային նրանից ելնելով իրանք խնդրեցի նրան անդեղ ը մանավան որ ասին որ սերյանի ջոկատնա գալիս որ պետք է մտնի գյող սրան յոկատ են մտնել յո։ Ես ձեզ եմ ասում, չեմ ուզում շատ հարցեր անդրադառնամ, որովհետեւ ամեն մի խոսքը կգերի խոսք, ավելի լավ կլինի, որ, որ բոլորի մասնակիցները միասին նստենք, որ խոսակցությունը ստացի ոչ թե հետևից, այլ ճակատ առ ճակատ դեմ դիմաց։ Դրանից հենելով, հաշվել առնելով Վագեն Սարգսյանի բանավոր հրամանը ինձ, ես պատրաստեցի 300 մարդ արձավարշներից համաձայն պաշտպանության նախարարի բանավոր հրամանի եւ այդ ցուցակները ամբողջությամբ ուղարկեցի ես կարող եմ կարթեմ իհարկե հեծայերիս է գտնվում ցույց տվեք բանը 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 բ Գոգաներ Գրիգորի Գարեգենիչ Գրիգորյանը մայր ժամանակաթ օրան փոխարեն Սխաչատրովը Յուրի Խաչատրովը Չի դա։ Այդ են թաշ չստացավ։ Ամեն դեպքում ամեն դեպքում, այո, ամեն դեպքում իրանք ձենք ուղարկեցին, 60 քանի հատ ձենք ուղարկեցին, որը Զինանոցի է ստեղծեցի Արծվաշենի այդ Չինաստան թաղամասում որպեսզի այնտեղ աղաները արա կարողանան, էլ չգան վազ զեվաց ահագեն տարածություն կտրեն, անցնեն գային գյուղամեջ, այն միուստ են արթն գյուղի, որ ձեն կստանան, այն հստեղում, մի անգամի կստանան, ամեջ արա կատարվի։ Դրանից հետո ես նաև գրեցի իմ առաջարկությունը այդ մասին տեյակա ավակյանը։ Գոթեիվ Գրիգորի Գարեգենիչը չեմ կարող ասեմ, բայց ամեն դեպքում լի պատասխան չեք է։ Ես չեմ կարող ասեմ, միջև որ ինստանցիանը հաս է։ Ինչպես նաև Արծավაშյանի ամտանգությունը ապավելու համար դա գիտե միայն ես։ Այս այս թղթի վերաբերյալ հրամանը 300 հոգուց կազմված գիտեր գիտեն ամբողջ գողը։ Թուտնը տպել էր Մխիթարյան Ռուսանան բանին անվտանգություն ապահովելու համար ես, ես, ես կազմեցի իմ առաջարկությունը ուղարկեցի բայց ես չեմ անում հասել արդյոք թե ինչ ասե ըստ եթի իմ առաջարկը հաստանենք մի քիչ պետք է հենց անթար online գործակցությունը որպես ավելի ճարճ լինի հաստանալինք ինչ արա մի քիչ 30-ական թվականները 33 թվականը արձավարժան է եղել հայաստանի գազում բայց 33 թվականից սկսած արդեն դարձել է անկլավ Օ, եթե հետաքրքրված ծերերից ասի ինչ պատմություն ա ելը, դրան ասում են 33 թվականին Կրասնոսելսկի բանի Ռակոմի քարտուղարը այդ Ստեփանի կապ կոչվող հատվածը դիներին, մի քիչ որտեղ որ մութուդարա գյուղներ, այդ հատվածը նվերել է ադրբեջանցիներին։ Mi poule qui dans ce lobe, mi poule qui a jugé des mads. Ձեզ արդեն հարցավաս ես իսկ ասի այդ բոլիկի մեջ վերևածը որ ժարգեկները մեծ տակ են չէր ասма չեն կարatlas թաթուր չեն կարա Ոբճը միշտ որ այա Բայ համա դան այդ պլանը այդ պետք է վերցվեր մոթուտարան շնախի ձորը որը ամբողջությամ բանը հաստնել միջև ղուշջի գյուղը ղուշջի գյուղի վերևի բլուրները եւ նովա իվանովկայի կողմի բլուրները վсё դրանից հետո արդար արձվաշենի ամտանգությունը ապահովում էր Ես չգիտեմ, Էլնե Մարսոն, դա առաջարկությունը մի ի՞նտանցիանա հասե, բայց հետարկեր բան ասեմ, այդ անկլավների ծեր հարցին է վերաբերվում։ Հետարկեր բան ասեմ, շափածի շափածիպես հետո էր կարծեմ, որ Լևոնդել Պետրոցյանը հեր ժատեսամ խոսած ու հայտարարել է, որ եթե մենք մի գյուղը ադրբեջանից վերցնենք, մենք կհամարեն որպես ագրեսոր։ Ադ, Ադրբեջանը մտել այդ կով, է այդքան հետ տարածքով ագրեսիա համարում։ Ո՞տե՞ց եթե մնաвто։ Այդ գործը քննաբтэց, ամսի 24-ին Ին արդանեմ լսողությունը շատ էր բաթացել, ես անգամ եվանդանոց որովհետև երբ եվ որ խոսում եմ, ես սխալ եի անկալում հարցերը ու հասկացա, որ ես կարողա դառնամ անմեղ զոհերի պատճառ։ Անկլավների պահով շարունակեմ թեման։ 92 թվականի կարծեմ հոկտեմբեր ամսին էր որ banam Ղազախում թե Ղազախում էր կարծեմ ոչ թող կարծեմ Ղազախում էր Ղազախում էր որտեղ հանդիպում եላվ Հայաստանի ազգային անվտանգության ծառայության վարչության պետ Շահնազարյանի Դավիթ Շահնազարյանի եւ Ադրբեջան-Իրան գործակցի հետ։ Ես հիշում եմ, երբ որ ինքը հերթականությամբ խոսում էր այդ հարցի շուրջ, Արտավաշենցիներից մեկը հարց տվեց. «Իսկ արտավաշենի հարցը քննարկել եք» ու իր պատասխանը. «Եթե մենք այս հարցը քննարկենք, Իրանը այս հարցը բարձրացնենք, Իրանքը կբարձրացնեն, Իրանց անկլավների հարցը մեկ մի պա մեր մոտ ուղղվում ֆիքսենք այդ պատասխանը»։ Եվ вот 5-6 տարի առաջ թե 7 տարի առաջ սեպտեմբերի 20-ին Չիբուղյան Վաչկի օբյեկտի մոտ, որ արդեն հավաքում էին հատուկ դդի օրը նշելու, ներկայը նաև Շահնազարյան Դավիթա։ Այս հարցը ես իրան տվեցի, ինքը ասեց հրաժարվել, բան ասի, Դավիթ ասի, ես եմ տեսա։ Ես եմ տեսա կոմամլոսը։ Ինչու՞ մասնախոսքա որ արտողությունն է որ եթե մենք բարձացնենք արձավաշրանի հարցը իրանքեն մյուս անկլավների ինչ է նշանակում արդյոք դա չի նշանակում արձավաշրանի փոխանակում մյուս 3 իրանց անկլավների այդ քյարքի աշկեպար բախոդալի գյուղերի մասնախոսքը ինքը սեցեբան անել հրաժարվել բայց ամեն դեպքում իրանի տոնացիա զգացմունքը որ ես ճիշտ եի հասկացել իրան հիմա հարց հետեւյալն է Հա պատերազմը հաղթեցին են Կենժոնակ 94 թվականին։ Լևոն Տեր-Պետրոսյանը թեթև ձեռքով այդ գործը սխալ քաղաքականություն տանելով։ Այսինքն հնա թեթև ձեռքով արձավաշենը մնաց։ Այո, այ, դա ինքը մնաց արդեն Ադրբեջանի տարածք։ Հիմա եթե բարձրացնեն, հա, իրանը կբարձրացնի։ Մեկ պատվաստկու ու մեկ Իրան կամեն հա դեպի հացել, ինքը կոմ կդնեմ, մեր առաջ կդնեն։ Չնայած եթե ճիշտը խոսանք, ինձ մեքեջ ուրախացրեց Երեկ հապգե 20-ամյա կապակցությամբ վհաժող որ հավաքվել էին ղեկավարները Նիկոլ Փաշինյանի պահվածքը որտեղ որ ինքը շփիտով կը կապավ ղեկավարեն իսկ նա մարտներակախ նստել էին ամեն դեպքում հիմա այդ պատմությունը տենց այլ էլ է բայց արձվաշեն այդ կապը ասես թե պատմությունը Վազգեն Սարգսյանի բանավոր հրամանով է թե արձվաշենը ողվեր Արտваշյանի Արտваշենցիների Արտваշյանների պաշտպանների թիվը հաստվել 300-ը 300-ը դու կարողացել եք այդ 300-ը Ա 300-ը հավաքված են շտատներըստեղ կազմված այի մոտ կա ես կարամ եթե պետքա կարդամ ամբողջը այս էի կրկնորնակը բանը կրկնորնակնա չի եղավ այդ 300 հոգու հետ 300 հոգու հրամանները իհարկե չեղավ դե դրա մասին ասում չհասկացա թե որ ինստանցիան հասավ ᱟմենա դա բայց ես ուղարկել եմ Ջոգա Տեհրաման տար գնդապետ Ավաքյանին ու ընկոм չի գնացել որտեղ ոչ պատասխան չի մստացել բայց այդ տղաներից ցուցակի մեջ մտած տղաներից մի զալի մասը այնուամենայնիվ ձենք ձեռքը վերցրեց ու հիմա իրանք պայմանագրայինում ճառայում են Այսինքն 300-ն էլ զինվել են 300-ը չեն զինվել, չէ, այդ բահին այնտեղ բացի Բավականին քանակությամբ զենքեր, որտեղ որ մտանք ուրիշ ձենքեր եល ել բերեցինք Արցախերenum 27 մարտոսի ծացի, L-Martik զինվան ու +60 քանակի ալ ավտոմատ պետությունը ուղարկեց նորից։ Այդ 60 քանակն էր, որ տարած արելცა բան Չինաստան թղամասում պահեստապահեստավորեցի, որտեղ այն արա կստանանի զենքը մարտիկ Ամենուրս հարցը որ կար օննակ էլի Արտաշանյանի վերաբերվող եւ որ Արտաշանյանն անկար մարդիկ փախել են, տարբեր տեղեր են ապրում, շատ ոճ ցաներ վիճակեր։ Ես մտա Վազգեն Սարգսյանի մոտ ինքը այս ժամանակ պաշտպանության բանը պահով վարչապետի փող վարչապետեր Մտա իր ամոտ արձավարշանցիների հարցով որ օկնությունը հասնի բնակարանով սանդամտերկով, բայց ամեն ինչով շատ կոպիտ ձևով թե մենք ժամանակ չունենք, մեկ էլ միոս։ Իրան նայելուց ի՞նչ թվас թե այ ましքի առաջ նստածա Հիմլերը։ Այդ պահին մեծամեծ պահվածքը նա անտարբեր վերաբերմունքը վերջ վերջը արձավարժանում ապրում են մոտավորապես 4.5000 մարդ։ Այդ 4.5000 մարդու հանդեպ ճակատագրերա ու հիմա գալիս է հայերենիք բրգելո բրկարարա։ Անքան ռարում better է, բայց եթե պատի արձավարժանցիները ես պետք է ասեմ, որ նրանք այն ու ամենայնիվ որ նoct դեպք էպիզոդ պատմում։ Ինըստ ներկու թվականի դեկտեմբերի 22-ին է Երբ турքերը վերցրել են այդ բլուր, վահանգյուղի կողքը հենց նույնաշեւ դիվերսիոն խումներ վերցրե ու թողկուել մեր թվաներից, որոնք քնած էինը մortելային։ Արձավաշտիները քաղաքացիական քաղաքացիական համազգեստով ձունը միջև մարթու գոտկատոնը հamarացե հասնում։ Արձավաշտիները քաղաքացիական համազգեստով ənd ամառային կոշիկներով եկե հասել են այդ գործողությանն մասնակցել։ Պակերացելու մեք մարդիկ այդ զների միջով գնացել են քաղաքացական կա, կոշիկներով որ ոտերը գանան այն կոստյումով, գանան այն շորերով։ Պակերացիք մަތի դմարտի գնացել են, արել են։ Մասնակցել են երկրերի պաշտպանությանը, աճրաժացել կոչվող բանի երկրեր իրանք ընդառում։ Մտեն շառունակ շատ շատ մոմեններ կանել է ուղղակի որ մարդիկ թերագնահատվում են դրա հետ կապված նաև այսօր ես յողը նաև վարչություն սոցիալական վարչությունում շատ հարցեր բարձրացնելու Պարուժանյան անկլավների հետ կապված Արձվաշենի հետ կապված փորձենք իմի վերել։ Ինչու այսքան տարի հետո որոշեցի կխոսել այս մասին։ Չէլ խոսվում այդ թեման փակեր, թե բառապաշարի ժամանակ։ Չէ, այս ոչ մի իմ առաջ ոչ մի կարիք չդրը։ Ոչ չէլ կարա դնի, եթե նա նատուրալ վեն մարդը չեմ, եթե ինձ ասեմ որ դեզ բան չխոսած, ես ավել շուտ կխոսամ։ Ուղակի Ինչն է դեզ մտահոգում։ Ես, գիտե՞ք ո՞նց։ Ես չէի ուզում ներ հայկական լարվածությունը առաջացնել։ Ես հիմա էլ չեմ ուզում, եթե դες մակերեսը այս թեթև անցա։ Բայց եթե ավելի խորանանք, ավելի շատ ուրիշ հարցեր կառաջանան։ Դրաမှာ ես ասում եմ, թող այդ մարտիքը ստեղ լինեն, դեմ դիմացնենք, խոսանք, որը դու արդեն հարցեր չառաջանան։ Օկեյ, այսինքն այն մարտիկ, ովքեր մասնակցել են եւ Արձվաշենի ապաշտանությունը եւ Արձվաշենի հանդնելը։ Հոնակ ես գուշեր որ ստեր նստեր նաեւ Սարոյան Սերյան է գեներալ որտեվ ինդիանացի ինֆորմացիաներն եկե։ Ոբա, չեմ իմանում այդ հարցը անդրադառնալու։ Այսինքն խոսքը ինչու ինչու անկավ արձվաշենը։ Հիմա է վերդառը վերա։ Իհարկեն դրանը վերա։ Նայը դրանը վերաբերվում, դրա մասին ես չեմ իմանում, հիմա խոսալ։ Բայց նպատակ ունի ձեր այս հաղորդումը դուք անել։ Այո, ես հուսուն եմ որ эտի հաղորդումից հետո, ա, ես աուներ տվելի արդեն։ Նպատակակալ։ Ահա, այդ մարտիկ ինչ որ Աննագեսը խոսքը չէ Սարգսյանց ծարի հենթանի չի թե հոգին լուսավորի՝ բայց մարջ չէ իրաշրջանի համար նվիրված վանզնավորություն էր բայց Խեչոյանը կենթանի է Խեչոյանը ոչ մի կապ չունի դրա հետ բայց այս Սարոյան Սերյանը կապ ունի կապ ունի ինչի հետ Այդ հաճախ շատ շöne պահելու հետ է գոս կապոնի հույսուն են որ նույնիսկ եթե ծվեցի անուններ թող իրանք հայտարարեն գան ասեն նստեն ապա այնտեղ չի ունեցա պայմանավորվենք օր ժամ նստենք ցենք խոսալ Փաստելով խոսենք ինչի մասին ինչու արձավաշենը մեเรք չի խոսեք ոչ մի ան արձավաշենի այլ նաև բոլոր այն պատճառների մասին որոնք որ հիմա այդ մարտկոցը ելել են հրաπαрақ Ինչի մասնախոսքը Մի փոքր 밭եք փակագծերը։ Գիտեք, ես չեմ ուզում հիմա այդ լարվատիրավիճակում փակագծերը նորից մի քիչ ավել բացելու։ Բայց դուք հravirում եք բոլորին երկխոսությաման։ Այդ արդեն ուրիշ հարց, այնքան կգան իրենց այդ նշանակումը իրենք հրաբարակ կթոնեն գան այդտեղ։ Եվ դուք ասելիկ ունեք իրենց։ Այո, ժամանակ արդեն ասելիկ կն էր անց ներկայությամբ եւ հարաբերակում կանգնած մարդիկ շատ բաներ կանան լսեն եւ այլ։ Ինչ կփոխի դա։ Գետեք ըստի բանովsem։ Ոնոր հիմա բռնում են հանգարտ ցուցարներից, չէ՞։ Բանից բացումա որ Ղարաբաղցիա։ Չէ՞։ Փաստորեն, մեր մտածումն այն որ բռնում է, ես դեպիալ կարծացի, որ բռնումն է 100% չէ, բայց 90% Ղարաբաղցիներ են։ Ես Ղարաբաղցի բառը իզուր չեմ ասում, ես չեմ ասում Արցախ, Արցախցի։ Որտեղ իմ մտածումը Ղարաբաղցո եւ Արցախցու մեջ տարբերություն շատ կա։ Իմ հասկացողությամբ Գիտեք, մոտ էս մատ օրնակը বেরեմ նաև արձավարշանացի պահով։ Արձավարշանցիների հետ որ խոսում եք, այն մարդիկ, որոնք տալիս են արձավարշանի թուրքական անունը։ Բաշկենտ։ Ես հենց այս աները Ջղայանան եմ, թե ինչիք Բաշկենտ ասում։ Եթե կարձավարշան հայկական անունն է։ Հիմա այս նորից է պարզ ասեմ մի բան, երբ որ հարցնեմ, որդից է Ղարաբաղցի, արա ասեմ, ինչիք ասում Ղարաբաղցի, դա սովորությունն է։ Շատ լավ, Մարի ջան, սովորությունն է։ Սովորությունս սարսափելի ուժ է։ Այստեղ է մի անգամ ասել եմ, կասեմ երկրորդ անգամ էլ, չեմ մեռնի։ Սովորությունս սարսափելի ուժ է։ Ես ծխող մարդ եմ։ Սովորության ուժով չեմ կարող թարք դամ ծխելը։ Չնայած առելի կամքի ուժ ունեմ, բայց չեմ կարողանում սովորության ուժով։ Այդ դեպքում հարց Ղարաբաղցիներին, երբ որ Արցախը գտնվել Ադրբեջանի կազմում, Ձեր հարցեր լուծելու համար վազում եք Մակո և Մոսկվա։ Ուզում եք ասել, որ հիմա էլ Սովորական Օժով չեք վազում Բաքու Մոսկվա։ ეგեք դրանք դատական չենք։ Չեմ բাবাքայ դրան։ Չտան կամեն դեպքում դա ձեր անձնական կարգիկն է եւ չեմ կարծում որ։ Դա կարգիկ չէ, այլ համաշվացությունն է։ Անձնականն է, բայց համաշվացություն։ Պարոն Ռուշանյան, նորից վերադառնանք այսօրվա մեր թեմային՝ անկլավները։ Անկլավների թեման արդյոքան է դարձել Արձաշենի հետ կապված դուք ասելիք ունեք։ Կարծում եք, որ այդ ասելիքին կմ դես հետ են եղել գետեք ايش կա եւ ինչը կփոխի եւ ինչը կփոխվի դրանից այսքան տարիներ չենք խոսել չեն եթե անկլավների հարցը լուս այնպես ասենք արձավաշյանը վերադարձվի հայաստանին իսկ այդ երեք գյուղերը տրվի ադրբեջանին մենք հայտնվում ենք սարսափելի վիճակի մեջ այս դեպքում وطանգավորը դառնում է հասարակության դուրս բարզաբանը մեծ քարքեն տալով թուրքերին Նորից կտրվելու է կապը եւ Սյունիքի եւ Արցախի հետ։ Մասկանեք, լավ, ընդհանրապես թե կարելի է, որնաեւ Սևանի ափով գնալ Մարտունի, Մարտունից իջնել Եղեգնաձորով, նոր գնալ բան, բայց ինչքան է երկար ու ճանապարհը։ Հաջորդը, եթե աշկեպարը բար գոդալունտան արդեն նույնը վերանի շրջան ու իջևանի շրջանի մի, մի մասը արդեն ընկնում է շատ ուժեղ հարվածի տակ կոնդեղ Վրաստան գնացող մեր տրանսպորտային ուղին ապակում այսինքն ինչ ուզում ենք մենք Հայաստանը շոշափակման ենթարկենք ես ունեմ համոզվածություն որ անկլավների հարցը եւ ոչ հարց մի անկլավների արցախի հարցը 1-ը մյուս կլոսվի ուժը եւ պատերազմով մեզ չեմ հավատում որ պատերազմ չնի մի պարզ պատճառով միայն հայն արսով առան որ առանց պատերազմի հողանձնելու իր ամբողջ գույքյան տասկոմ իսկ թուրքերը դրան ամեն մի մետրը համալ վերջը կռեպեն տալու ուղակի հարկավորա պատրաստվել պատերազմին պատրաստվել որպեսզի այդ անգամ հաղթանակով դուրս գալ իսկ պատերազմի պատրաստվելու հաղթանակով դուրս գալու համար մեզ հարկավոր են ժամանակակից տեխնոլոգիաներով զենք զինամթերք պատրիոտ մը ուկրաինա դեր հլա աֆղանստանի պատրիոտի ժամանակ ենք ունեցած որ սոդական միութիա մարտական կանոնադրությունը շարքից դուրս եկած է ն ոչ մի բանի պետք չի չի կարող աշխատել իսկ արդեն արցախյան պատերազմն པար ձերևած որ մարտական կանոնադրությունը ռուսական ոչ մի բանի պետք չի այնուամենայնիվ մեր գեներալները նորից ռուսական մարտական կանոնադրությունը թողեցին մեր բանի մեջ ռուսական սովետական ամենից շատ ռուսական համակարգի բանակը դրծեցին նորից ռուսական զենքով զինեցին եւ հետեւանքը տեսանք ուրեմն այս հարկավոր է ամբողջությամբ փոխել հայկական բանակը եւ մարտական կազմնադրությունը եւ զինվածությունը եւ գազམ་երբչական պահերը բոլորը ի՞նչ դրա համար մենք հարկավոր է դաշնակից ընտրել արեմուտքեն ուզենք թե չուզենք Եվ դրա հիմնամարը ես ասեցի, թե մի քիչ հետո մեկ էլ ուրիշ մոմենտով կբացվեմ, կապված այսօրվա այդ իմ հարցով, որ ես ելলাম սոցիալական վարչություն։ Ռուսաստանը, որ լինելով այդտենց հզոր երկիր, กավիշկով, հզոր երկիր, հսկայական տարածքուն ահրելի մարդկային ուժերով բան, բայց հիմա Ուկրաինայում սարսափելի পরিসチュնակը ինչ են գոզում ենք ռուսաստան մեզ չի կարծ ձենք տա երբ չի կար այնքան տեխնիկաներ արտադրի նրա միջև սանկցիաները հանվելա ի՞նչա պետք է նորից հավատարմություն դա ված խաղանք այն հան կօգտանվենք բանից մետեն կարողներից ես նույնքան համացում նորից ասեմ վանեցյանն ասումա ռուսան ռուսաստանը ո՞վ է որ մենք բան են� մեզ թելադրի ո՞նդե խոսմիտ ասում ես կրիմնաշ ոչ թե վաշ այլ նաշ դու արդեն հայաստան համալես ռուսաստանի կազմի մեջ իմաստում ասում ես ո՞վ է դու քո խոսքին հավատում ես որ բայց բանը կարպենք նայենք նաև այդ արյունդ քեդ մտնանալու հարցին մի քիչ ուրիշ պրակտիկ տեսանկյունից էլ այն որ հայաստանի դիրքերը կամարանան դրանից քաղաքական, տնտեսական, ռազմական թող ոչ մեկը չկասկածի դա հաստատ կլինի բայց ինչ համար որպես հասարակական կազմակերպության ղեկավար որը զբաղված է markedans նաև իր ამოկների վերականգնում որոնցում նաև սոցիալական առողջապահական եւ բոլոր տեղերում է գումարа գնալու դրան մասին ոչ մի խոսք անհարցակերե բան է այսօր ես որելա սոցիալական հարցություն ու շատ հարցերով եմ եկել իմ մոտ դիմել Նույնիսկը մարտեք, որ բնակարանի հարցով հლა մինչև հիմա այս այսօր խոսած ենք որոշակի եզրակացություններ եկանք, թե ոնց պետք անենք, սահմանր, է անենք։ Օրենքի համանունը men չկարգավորեն կամ այդ բանի պատերազմի մասնակիցները 44 օրյա չեն ստանում պատերազմի մասնակցի վկայական։ Ինչի՞ համար չեն ստանում, որտեղ եթե ստանան պետք է օգտվեն սոցիալական որոշակի արաբելություններից իսկ դիտի բավականին մեծ հասկայական կլորիկ գումարած ասում պետությունը փող ունի պետությունը փող ունի բանալ մեջոց masht եթե դառնակ արևմուտքի նշանակեցա արևմուտքը mass-ը համոզված են որ բավականին մեծ mass-ով կֆինանսավորի մեր բյուջետային ծախսերը Թե չէ, դենք ինչի համար է 14 44 ժամապատերազմի 14 բան 18-20 տարեկան տղաները, չեմ ասում կամավորների մասին, այլ զինծառայողներ մասին, կոնկրետ մարտակցեցի պատերազմին ու նրանք չպետք է օգտվեն որևէ իրավունքից սոցիալական։ Պրակտիկորեն ոչ մի իրավունք չօգտվեն։ Ինչի պետք է տարբերություն դնեն իմ ու իրաց միջև։ Այդ է ճիշտ։ Տարբերությունը դերվում է որտեղ բյուջե չունենք։ Ինչ Տարբերությունը դերվում է որ բյուջեի, այո, բյուջեի խնդրեմնա, գումար, գումար չկա։ Իսկ եթե դուք մեր դաշնակիցը դառնում է արեմուտքը, մեր սոցիալական վիճակն է լավանում անվտանգության։ Դե եթե իհարկե, իհարկե լավանա մի քանի պայմաններ ցնոլով, նախ առաջին հերթին Հայաստանում կզարգանա տնտեսությունը, որը բերելու է գումար։ Իսկ այդ գումարը բյուջեից նայել սոցիալական ծառայ կնա։ Երկրորդ արեւմուտքը ընդհանրապես բոլոր իր գործ ընկերների ոկնումա ֆինանսական տեսակետով։ Նայեք, բյուջեային, բյուջետային ծախսերի ոլորտակ է դոտացիա տալիս է։ Խնդրեմ, եթե լա գալիս։ Իսկ Արցախի հartsը ինչ է լինում։ Արցախի հartsը։ Չհասա։ Արցախի հartsը ինչ է լինում։ Արցախի հartsը, եթե Հայաստան չլի Արցախ կլենի։ դե իրքը իմանան հիմա արցախտիները ոստեից գնան արցախ, այնտեղ ապրենքան որ հայությունը մնա։ Էդի մաննական տեսակետն է։ Մենք կհասնենք ավելի արագ, նաև Հայաստանում իրավիճակը հանգիստ կլինի, որ անմեծ հնարավորություն կտա ավելի արագ ցեղ կանգնելու արցախի նոր ծողության ձեռննելու։ Վերջիվերջո պատի արցախյան շարժումը, լավ, Ղարաբաղյան շարժումը, էլ լավ Ղարաբաղտիներից իրանք միասնական voting-ը կանան մենք ցեղ կանգնանք իրաց կողքի միասնական։ Մեր հերթից եկավ արդեն ամբողջ աշխարհի հայությունը, ծյուրքը եւ Yerevan հաղթանակ։ Իսկ հիմա իրանք եկին այստեղ Արցախի հարցը լոծում։ Ո՞նց կարա դենց հլի։ Հակառակ ջրատ ջրատումը մեր ուժերը։ Օ դա ես համոզված եմ, որ Ռուսաստանի պահանջովը, այնքանով որ Փաշենյանը համաձայնվի հիմա ներկայումս իրանց դիրք ճնշումներին։ Իրան չեն ասում այդ բանը, բայց Իրականում эта պատճառը։ Իրանք ծառայում են ռուսներին եւ թուրքերին։ Բարժանյան, կարծես թե այսօր դերասելիքը կարողացակ կա, ասել։ Ամեն դեպքում թեմաները բավականին շատ են։ Մենք այսօր զանգեր ենք ստացել ինչպես դուք ասացիք, պատերազմի մասնակից վիրավոր տղաների, ովքեր ունեն սոցիալական շատ խնդիրներ, ունեն քարքի հետ առաջի երկրորդ այդ հաշմանդամության քարքերի հետ խնդիրներ։ Գուցե մենք ժամանակ առ ժամանակ այդ հարցերին անդրադառնանք արդեն կոնկրետ դեպքերով։ Եվ որից հետո առաջարկներ ներկայացնենք, թե ինչպեսին պետք է լինի։ Կոնկրետ դեպքերով ես հիմա էլ կարամ ասեմ, հենց հիմա էլ կարամ ասել։ Այսինքն դեպքի մասին։ Այսինքն արդեն 3 հատ էս մաֆիկ ինձ մոտ է ցելան։ Բայց ամբողջ հարցը կանանան ու նրան ու որ նորց եմ ասում՝ տալով այդ քարքնել նույնիսկ մելի դեմեն առնում գումարային հարցերին մեծ դե� էքը ես օրնակ եմ առ լավ եսի մասին չեմ խոսում համապատաս իմ թոշակը բարձրա բայց կան մարդիկ հաշմանդամ 90-ական պատերաների որոնք որ թոշակը ցածր է բայց իր թոշակը չի ավելանում ճիշտ է այդ վերջնախաձեռնություն ու կառավարության որ պետք է արդեն սկսի աշխատել հունեսի գեսից ինչ որտեղ հույսներ շնչում է, բայց դեսնք հლა իրականում ո՞նց է համակարգը, ես էլ գլուխ դա գլուխ չեմ անել։ Ես ցուց մտնեմ ի՞նչ կարտիջկայով իմ թոշակարույի կարտիջկայով մտնեմ գնում անեմ, բայց այդ դեպքում ո՞նց է իմ թոշակարույի կարտիջկայից բանը խանութը փող payable-ը, որ նրանից ի՞նչ որոշակի տոկոս նորից հետ գա ինձ։ Մեծ կոմունալ ծախսերի վճարներ որ կատարում եմ, նրանից գալուա թե չգալու, այսքան շատ հարցեր կան որ անհայտ է։ Բայց եթե այդ մոմենտը ինչ-դեպե ես եմ հասկացել լինի, էլի բավական օգտոտա։ Այնուամենայնիվ, այն մարտիկ ովքե որ սանում են ընդհանրեն թե 80000 դրամ թոշակ, նա իրա դեղեր նառնում է։ Շատ դեղեր, եթե հանքաբույժսս կը լասի, ինձ դեղերը տալիս են։ Սա դու մեկ շատ-շատ դեղեր չեն ստանում մարտիկ։ Որտե՞ք թանգարժեն։ Ես մեկը ստանում եմ 5 դպ, 5 դպ կեստանամ, բայց ստանում եմ ընդամենը 2-ը, այն 3-ը թանգարժից դեռ չեմ ստանում։ Լավ, ինքն թուշակը մի քիչ ծարծից կարում եմ առնել։ Բենմյուսները։ Ին միյուսներ բա։ Ուտես շառունակ շատ մարդկանց մասին կարելի է խոսալ։ Շատ շատ էլի։ Եկեք դեպքերը դուք ձեզ մոտ կգրանցեք, տեսնենք ընթացքը ինչպեսին է լինում, խնդիրները կառանձնացնեք։ Եվ այդ մասին մենք կփորձենք ամեն մի հարց ժամանակ հա, հա, խոսել։ Խնդրեմ, հարցը կա։ Այսօր <ation> աշխանով այս ավարտենք։ Պարոն Ռուշանյան, հետևենք զարգացումներին։ Տեսնենք ինչ կլինի։ Ամեն դեպքում մեր մեր քաղաքական իրավիճակը աճում է նաև սահմաններին, այնպես որ ծնծումներ ոչ մեկի սպեկտակլ։ Բնականաբար ամեն ինչը հասնում, հասկանու եք, որ ծովի մեջ թողում եմ ալիքա alınում ինքը գալիս հասնում է ԱՓ-ին բնականաբար կասդի բայց ինը ասում սնաս նպատակը մի բաննա որպեսի հայաստանը թողացնեն եւ թողնեն ռուսի կրոնգի տակ իսկ ตุրքիերն էլ տան մեծ ձեջումներ իրանք ինչ ասես չասես հա իմ չարս վերջերս ես ինֆորմացիա ստացա դա որ միացան ահանգները եւ հունաստանի կառավարությունները ռոբերտ կոճերանի այլ ինչ որ մեկի անուն կար դեղ ունեսվածքի բանն է դ բնագրում են, ենք կատարում սարսվացած է եւ դատական процеս է աշխuson։ Դե ամբողջ այդ ընթացակարգներ համար դրանալ նաեւ Երևի Արամ Վարդևանյանն ասում որ այդ ունեսվող ցեր վերնագիրը խախտի բրնազապը հա պը հա վերաբեր։ Հս դրանալ ասում դեն նրանք նրանք ուրիշ ոչ ման իրանք լեր չերացի համար են գրել տալիս բայց այն ու դնում են արցախի փրկություն հայաստանի փրկություն արցախի փրկությունը են կլնի որ ինչպես ես եմ ասել բոլոր ղարաբաղցիներին զրկել հայաստանի քաղաքացիական իրավունքից Ղարաբաղցիներին չշտում են եւ հետ ուղարկել Արցախ թողնան դեղ ապրեն ստել հանգիստողան Բարուշանյան, մեր չհասնենք այսօր ավարտենք այս քանով խնդիրներին դուք ողջամասը կցանոթանաք, հարկ լինելու դեպքում մենք դրանք նորից կբարձրացնենք, ինչպես նաև առաջարկենք լուծումները։ Իսկ մեր լեզուղների եւ դիտողներիին հիշեցնեմ, որ մեր աղավարում է ազատամարտիկների եւ զորացրված ինցարայողների իրավունքների պաշտպանություն հասարակական կազմակերպության նախագահ Պահեստազորի փող կնդապետ Ռազմիկ Ռուշանյանը։ Հետևեք զարգացումների մնացեք խաղացում։